Fransa Anayasa Թուրքիայի վարչապետ Էրդողանը իր խոսքերով ասաց, Թուրքիայի եւ թուրք ժողովրդի անունից երախտագիտություն է հայտնում հայոց ցեղասպանության ժխտումը քերականացնող օրինագծի դեմ, Ֆրանսիայի 77 սենատորների կողմից Ֆրանսիայի գերագույն դատարանին բողոքարկելու փաստի կապակցությամբ։ Իր կուսակցության առջև հանդես գալով նա հայտարարել է, թե այսպիսով սենատորները կարևոր քայլ են կատարել մեջբերում են պատմական սխալը մեղմելու ճանապարհին։ Նա նաև նախազգուշացրել է և հորդորել Եվրոպական միության երկրներին ձեռնարկել համապատասխան քայլեր, քանի որ ասել է նա, Ֆրանսիայում ներկա իրադրությունը վտանգ է ներկայացնում Եվրոպային։ Ակնարկելով նախագահ Սարկոզին, Էրդողանն ասել է, թե նրանք, ովքեր փորձում են հաղթել ընտրություններում օտարամերժությամբ, վնասելու են ոչ միայն իրենց ժողովրդներին, այլ նաև եվրոպական սկզբունքները։ Էրդողանը նաև հարցակում է գործել ընդդեմ ամերիկացի գրող Փոլ Օստերի, որը հրաժարվել էր Թուրքիայից ելել, որպես այստեղ լրագրողներին ձերբակալելու փաստի դեմ բողոք։ Օստերին նա անվանել է տգետ և դատապարտել նրա այցը Իսրայել։ Ինչ տգետ եք դուք ասել նա գրողի հասցեին, եթե Իսրայելը համարում եք աշխարհիկ երկիր, ինչպես կարող եք այս երկիրն անվանել ժողովրդավարական, չհիշելով, որ նրանք են ռմբակոծել Գազայի գոտին, ֆոսֆորի ռումբեր ու քիմիական զենք կիրառել մարդկանց դեմ։ Հիշեցնենք, որ Միացյալ Նահանգները և Եվրոպական Միությունը, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպան խմբերը դատապարտում են Անկարային այստեղ լրագրողներին հետապնդելու և դրանով մերձավոր արևելքում որպես օրինակ ծառայելու իր իսկ հնարավորությունների վրա ստվեր գցելու համար։ Աշխարհի սոցիալական ամենախոշոր կայքը Facebook-ը նախատեսում է ձեռք բերել մոտ $5 միլիարդ չորեքշաբթի օրը իրականացնելով ընկերության բաժնետոմսերի նախնական հրապարակային առաջարկ։ Սպասվում է, որ ընկերության բաժնետոմսերի իրական վաճառքը կսկսվի մի քանի ամսից և որոշ վերլուծաբանների գնահատականների համաձայն ընկերության շուկայական արժեքը կարող է կազմել մոտ $100 միլիարդ։ Այս դեպքում Facebook-ի շուկայական արժեքը կհավասարվի Boeing կամ McDonald's խոշոր կորպորացիաների նման ընկերությունների արժեքին, սակայն զգալիորեն ցածր կլինի Apple ընկերության շուկայական արժեքից։ ԱՄՆ-ի ազգային հետախուզության տնօրենի խոսքերով աճել է ԱՄՆ-ի տարածքում Իրանի կողմից հարձակում իրականացնելու վտանգը։ Ջեյմս Քլեփերը ԱՄՆ-ի սենատի հետախուզության հարցերով հանձնաժողովում ներկայացնելով ԱՄՆ-ի անվտանգության մասին ամենամյա իր զեկույցը, ասել է, թե Իրանի մարտական գործունեությունը, մասնավորապես ուրանի հարստացման աշխատանքները, ավելի են հաստատում այն կարծիքը, որ Իրանն ունի զենք ստեղծելու համար անհրաժեշտ քանակությամբ բարձր հարստացված ուրան արտադրելու կարողություն, եթե այդ երկրի ղեկավարները, հատկապես գերագույն ղեկավարը, որոշեն գնալ այդ քայլին։ Քլեփերն ասել է նաև, թե Իրանի ղեկավարների մոտ այսօր ավելի մեծ է ԱՄՆ-ի կողմից վտանգ զգալու դեպքում Միացյալ Նահանգների դեմ հարձակում իրականացնելու ցանկությունը։ Քլեփերը ԱՄՆ-ի առաջին բարձրաստիճան պաշտոնյան էր, որը հրապարակային կերպով հայտարարեց, որ Սաուդյան Արաբիայի դեսպանի դեմ մահապործը գուցե համաձայնեցված է եղել Իրանի գերագույն ղեկավարի հետ։